Ողջույն սիրելիներս, հույսով եմ լավ եք, մենք էլ լավ ենք, ամեն ինչ կարգին է։ Հուլիսի 16-ին բարեհաջող հասել ենք տեղ եւ անցել գործի, շատ գործեր ենք ձեռնարկել, լիքը փոփոխություններ, որոնք սպասվում են առջևում։ Սկսել ենք տան ֆասադից, հիմա Վահանը գնացել է Leroy, որոշ շինանյութեր պակասել են, բերի լրացնի, որ շարունակի։ Պետք է նաև մտնի ձուկ գնի, որպեսզի այսօր խորովենք, խորոված անենք մանղալի վրա։ Երեկ թոնրի մեջ խորոված ենք արել, հավի միս, այսօր էլ ձուկ ենք ուզում խորովենք։ Օրը այսօր կիրակի է, սիրելիներս, ուզում եմ ձեր հետ սկսենք ու միասին ավարտենք։ Բացի տան ֆասադի վրայի գործը, որը պետք է այսօր ավարտի, մեքենան, այն մեքենան պետք է խիմչիստկա անենք, Վահանը այդ նոր պիլասոս կոչվածն է գնել, պատվիրել, եկել է, պետք է նորենք մեքենան, մաքրենք տեղը տեղին։ Վահանին ասել եմ, ես եմ մաքրելու, ասեց կսովորացնեմ, կասեմ ձևը կանես։ Դա ենք անելու ու ուզում եմ մի փոքր պատմել նորությունների մասին, սիրելիներս։ Նորություններից մեկը այն մեքենան է, Վահանի աշխատանքի նոր մեքենան, այն մեկը վաճառել է ու այստեղի հայերից ենք գնել։ Մի քանի գործեր կա վրան անելու, թարմացնելու, նորելու, այսօրվանից գալու է տանեն, որպեսզի այդ գործերն անեն ու կբերեն կկանգնացնեն որպես զապաս, հա, այդպես ասած, ինքը ունի աշխատանքային մեքենա ֆիրմային, սա իր անձնական աշխատանքի մեքենան է։ Նորություններից մեկը դա է։ Երկրորդ նորությունը, շատ անսպասելի որոշում կայացրեցինք տունը վաճառքի դնելու ու հենց վաճառքի դրեցինք, սիրելիներս, երրորդ օրը գնորդը դուրս եկավ, կարելի ասել տունը վաճառված է, որոշակի գումար են մեզ տվել, այսպես ասած տունը իրենցով են արել, գիտենք արդեն իրենք են գնելու պատրաստ սպիսկում ու ամսի 10-ին օգոստոսի առավոտյան ժամը 11-ին գնալու ենք ՄԱԻ դոկումենտի, որպեսզի արդեն օֆիցիալ անենք այդ առք ու վաճառքի գործարքը։ Ու այս ֆասադի գործերը ու մի քանի գործեր պայմանավորվել ենք, խոսք ենք տվել, որ պետք է ավարտին հասցնենք, նոր տունը հանձնենք, սիրելիներս, բայց երևի չգիտեմ, մինչև ամսվա կեսերը կամ ամսվա վերջը տեսնենք ոնց կլինի, դեռ այստեղ կլինենք։ Ու քանի որ երրորդ նորությունը ասեմ, այս տունը վաճառվել է, հետևաբար պետք է գնենք նոր տուն, բառից բուն իմաստով նոր տուն, նոր սեփական տուն, ու թե որտեղ ենք գնելու, դե մենք գիտենք որտեղ ենք գնելու, ինչ տուն ենք գնելու, այ դա չգիտենք։ Մյուս ուրբաթ օրը, ուրբաթ, շաբաթ, կիրակի զբաղվելու ենք այդ հարցով, տան, նոր տան հարցով, ինչպես ասում են, մնացածը հաջորդ դասին։ Առայժմ այդքանը կասեմ, ավել բան չեմ կարող ասել, որովհետև մենք էլ չգիտենք։ Տունը որ գնելու ենք, դա հաստատ է, բայց թե հենց որ տունն է լինելու, միասին ենք գնալու, ընտրենք, գնենք ու գանք։ Դա արդեն հաջորդ վլոգում, չեմ ուզում առայժմ այդ մասով խորանալ, որովհետև վլոգը դրան չի վերաբերվում։ Վլոգը վերաբերվում է այսօրվա օրվան, բացի նոր տուն գնելու, չորրորդ լավ նորությունը օգոստոսի 29-ին է լինելու մեր համար։ Այդ օրն էլ վլոգ կնկարեմ, բայց չգիտեմ, միգուցե օգոստոսի 30-ին կամ 31-ին տեղադրեմ, չգիտեմ, սիրելիներս։ Համենայն դեպս շատ հետաքրքիր նորություններ, վլոգներ են սպասվում։ Դրա համար այդ առիթով կխնդրեմ բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք։ Շնորհակալ եմ նաև բոլոր նրանց, ովքեր այս ընթացքում ու ընդհանրապես բաժանորդագրվել են, բաժանորդագրվում են, լայքեր են դնում, միշտ ջերմ մեկնաբանություններ են թողնում։ Ես բոլորիդ շատ սիրում և գնահատում եմ։ Ապրեք, որ կաք, իմ մոտիվացիան դուք եք, որ ես նկարում եմ, շարունակում եմ նկարել և տեղադրել ձեր համար, հուսով եմ, հետաքրքիր վլոգներ, սիրելիներս։ Հիմա սպասեմ, Վահանը կհասնի տուն ու տեսնենք ինչից ենք սկսում և ինչպես ենք ավարտում մեր օրը։ Ձեզ բոլորիդ լավ տրամադրություն, բարի դիտում, մեզ էլ այսպես ասած, բեղմնավոր աշխատանքային օր։ Երեկոյան այս ընթացքում եկավ Վահանը, ինձ թմերուկ ա բերել, հիմա կկտրեմ։ Եմիշ, հա, այս եմիշը լավն ա, Վահան, այս ամենը տարկելը անց հետ ա կոչում։ Այստեղ լիմոն, կարտոֆիլ էլ կխորովեմ ու ձուկ ա այստեղ պիտի մաքրեմ։ Վահան, ասեցիր եմիշ կկտրեմ, թե ձմերուկ։ Հույսը փոխում անդե։ Երեխեք ջան, կտրատեմ երևի եմիշը, կեսօրին էլ ձմերուկ կկտրենք։ Անցած անգամ բերել էինք Մագնիտից խոտ, և ձմերուկը, և եմիշը։ Ես ուրիշ տեղից ա գնել, տեսնենք սրա համը ոնց ա լինում։ Կարտոֆիլն շատ լավն ա։ Այստեղ մեր մոտ այս Մագնիտում նորմալ ապրանք չկա։ Կարևորը համով լի կյանք։ Ինչ կասես։ Կարևորը թող ինձ տվի, առել ենք, է, համով է։ Ամեն մի անգամից կտրեմ, գնամ սառնարան, շտապ։ Բա լավն ա։ Ա, այս տորպեդոները լավ, տորպեդո է սա կոչվում, թե ինչ ա կոչվում։ Չեմ անում։ Այս լավ։ Փափուկ ա։ Հասած ա, վա։ Կյանք հագնվի Հավանես։ Լավն ա, չէ՞։ Լավ առաջանում եմ երեշտա։ Հա, ինչ եկել ենք քո բլեթից, նորմալ, ձմերուկ չենք հանդիպել հələ։ Նայեք, երեխեք։ Որովհետև Մագնիտի չի, դրա համար ա լավը։ Սիրելիներ, կտրեմ, սուրճ դնեմ Վահանի համար։ Վահան, ձուկը հիմա ենք խորովելու, թե կեսօրից հետո, երբ ես ձուկը հիմա ենք խորովելու, թե կեսօրին, որովհետև հիմա չես կործանելու, արև ա, շոգ ա։ Մի քիչ հովը ընկնի։ Ասում օգոստոսի առաջի կեսը ամառ ա, օգոստոսի կեսից հետո արդեն ցրտում ա։ Էլի մի անգամ իջնում ա ջերմաստիճանը մինչև 19-20։ Այս ամառ էս բան չհասկացանք էս տարի ստեղ։ Երեխեք ջան, գրեք մեկնաբանությունների բաժնում, եմիշ եք շատ սիրում, թե ձմերուկ։ Ես երկուսն էլ սիրում եմ միանման։ Սիրում եմ, երբ որ քաղցր ա լինում, ու ուտում ես սենց սառը ժամանակ, սառն ա լինում, այն շոգին, որ սառը սենց մի այլ տեսակի թարմացնում ա։ Էս եմիշի էս տեսակը, էս սորտը շատ ա լավը, սրանք քաղցր են ելնում։ Այ մի հատ սառը ջրով լվացրի, վա, հետո կանես, վրաս չի։ Կանես էլի։ Հա։ Լիլիան չի սիրում եմիշ, օրինակ։ Լիլիան ձմերուկ է, դեռ վախտ է գիտի։ Այսօր Վահանն ենք սիրում եմիշ։ Ինչ արժեր, վա, եմիշի կիլոն, չես հիշում։ Խառն ա առել ուրեմն խանութից։ Վերջին էլ անենց դնենք սառնարան։ Լիմոն։ Մեղր, էս ինչ համով ա։ Հա, շատ համով ա։ Քաղցր, Վահան, մեղր։ Ասա դնենք սառնարան։ Ձուկն էլ մաքրեցի, կտրատեցի երեխեք ջան, դնեմ սառնարան ու տեսնենք երբ ենք կրակը վառում խորովածի համար, երբ որ կվառենք, այն ժամանակ էլ նախօրոք համեմունքներ կավելացնենք։ Այսպես դուրս գանք, տեսնենք Վահանը ինչ անում։ Օ, լավ շոգ ա երեխեք։ Ահա որ շոգ ա։ Ձուկը հիմա կխորովենք, հենա։ Այստեղ ֆասադի մատերիալն ա։ Այստեղ էլ արդեն մեր վեշերի, հա, տեղափոխվելու վեշերի համար կարոտկաներ ա Վահանը բերել։ Հա, վա։ Երեխեք ջան, հեսա կրակը վառենք։ Խորոված անենք։ Ինչ բերեմ։ Ինչ կա կյան։ Կարտոշկա լվան վա։ Կարտոշկա էլ անենք, չէ՞, հետը։ Երեկ կարտոշկա ենք խորովել, երեխեք, նենց համ է վերևել, ձեզ պատկերացնում։ Շամփուրի վրա չի լինի կյանք։ Դե թե չի լինի, ձուկ կանենք մենակ։ Հիմա Ուրա զապրի։ Բերեմ երկու հատ սանդվիչ բերեմ։ Հա։ Այստեղ ենք հավաքելու երեխեք ջան։ Լավ, էս ամ քիչ հետո ցույց կտամ, որ սկսենք անելը։ Կրակը լավ վառվում է։ Դե բռնեմ։ Զգուշ։ Բենզինի կրիզիս տա։ Կրիզիս։ Չէ, հա, լիքն է, Լուկոյլ լիքն է։ Հա, հա դե լավ է։ Ես իմ այսօր առավոտ գնացում, սա զապրավկիկն լիքն էր։ Հերթ կար։ Չէ, вообще գնացում առաջ։ Սովորական։ Զգուշ թափի։ Չէ, բռնի։ Մի հատ էլ բերեմ լցնեմ։ Ահա։ Խնձոր գիտեք չունենք։ Հա, այդ հետևը դե։ Եկեք ցույց տամ ինչ ենք արել անցած շաբաթ կիրակի, երեխեք ջան, ու ինչքան ա մնում ու ինչ ենք անելու այսօր։ Այ, այս ներքևի հատվածներն ա հավաքել Վահանը։ Այստեղ։ Ու ահա այսքանը։ Այսքանը լրիվ մեկ օրում, բայց ամբողջ օր չէ, էլ այսպես իրիկվա հովի կողմերը։ Ու մեզ մնում է այսօր հավաքենք։ Էս ու այստեղ երեխեք ջան։ Այսօրվա գործը այսքանն է։ Գնանք ձուկը սկսենք խորովել։ Այս հատվածը երեկ շաբաթ օրը սկսեց, ուզում էր երեկ վերջացնի, բայց որոշ բաներ չհերիքեցին, մատերիալ, ասեց լավա թողեմ, վաղը ամբողջությամբ կհավաքեմ։ Հենա բերել ա իրիկվա հովին, կանենք կպրցնենք, հետո կանցնենք ավտոյի խմչիստկային։ Ձուկը համեմեցինք, պատրաստ է, կարտոշկան լվացված, այսպես ուղղակի շամփուրի վրա կխորովենք, իսկ ձուկն էլ արդեն սերկայի մեջ։ Հյուրասենյակում ահագին գործեր են կարել սիրելիներս։ Այստեղ Արդեն հավաքել ենք։ Էս սրանք էլ պետք է տեղավորենք, բայց հիմա դեռ սրանց չենք հասել։ Ընդամենը այս մեծ վազերն ենք տեղավորում, այս սրանք։ Այստեղից երկուսն արդեն վերցրել եմ։ Վահանը մեծ կարոպկաներ ա բերել։ Այս մեկը արդեն, ինչպես տեսնում եք, փաթաթել, տեղավորել եմ։ Այսպիսի թիթեղով, չգիտեմ թիթեղ ա, ինչ ա սրա անունը։ Հաջորդը սա է։ Այս գեղեցիկ վազը, մնացածը կարոպկաների մեջ ա, ահագին նոր սպասքեղեն ունեմ, որ ընդհանրապես կարոպկաներից չեմ հանել, դրանք այդպես էլ կգնան, իսկ որոնք որ հանել են ու դրել ստենկաների մեջ, նաև այս խմիչքները պետք է տեղավորենք երեխեք ջան, էլի փաթաթենք կարոպկաների մեջ, սրա կարոպկան դեռ մնում ա, այս դինամիկի։ Ասեմ, որ տան բոլոր վեշերը, կահույքը ամբողջությամբ մնում ա, ամբողջը մնում ա։ Այստեղից տանելու ենք հեռուստացույցը, դե այս տեխնիկան, այս Xerox-ի ապարատը, մեր երկու MacBook-ները, այս սեղանը, այս դինամիկը ու խմիչքները, սրանք պետք է գնան, իսկ այս բազմոցը, սա, այս սեղանը, կամպյուտերի, բազկաթոռը, ստենկան, այս ամեն ինչը մնում ա։ Մի խոսքով, սիրելիներս, տեխնիկայից թողնում ենք գազի պլիտան, որը որ նոր ենք գնել, խոհանոցում ա, ու այս օթորակիչը, որը եւս նոր է ու բարձրակարգ որակի ու շատ թանկ արժեք, դա եւս մնում ա, դա տեխնիկայից, մնացած տեխնիկան մեր հետ գալիս ա, իսկ կահույքից տանում ենք ընդամենը այս սեղանը ու այս աթոռները 6 հատ են, նոր են, ու բավականին էլ թանկ են, Озոնում նայել եմ, հիմա երկու հատը 7000 ռուբլի ա։ Դրա համար որոշեցինք այս աթոռներն էլ տանել 6 հատ, բայց մեր ապագա տանը չենք դնի, այլ կդնենք տերասկայում, ծածկի տակ, դրսում սեղան կդնենք այս աթոռները դրսում նստելու համար։ Տեսնենք ինչ տուն ենք ընտրում, ինչ տուն ենք գնում, ցանկալի է, որ այդպես ծածկով տերասկա լինի, այսպես դրսում նստելու համար։ Այդքան է, երեխեք ջան։ Այսօր պետք է այս խմիչքներն ու այս ստենկայի այս մնացած եղածը դասավորենք, դրսի այդ ֆասադի փոքր հատվածը մնացած հավաքենք, ավտոն խիմչիստկա անենք ու երևի այդքանը կհասցնենք անենք, մնացածն էլ տեսնենք երբ ենք ավարտում։ Տեղավորեցի երեխեք ջան, ու այսպես շարքերով կտեղադրեմ, հուսով եմ առանց ջարդվելու, առանց որևէ վնասների կհասցնենք տեղ։ Այսքանը արդեն հավաքված է։ Կարելի ասել էս տուփի կեսը։ Վրան էլ թեթև բաներ կդնենք ու այս մի կարոպկան արդեն լցվել է։ Լավ ա լոյսի։ Կարտոֆիլ է հանվել։ Խոտ ա կտել։ Լիլա, շոկ չի։ Հələ էս բանի մեջքին էս ինչ ա կպե։ Հեսա։ Ծառի վրա էլ կա։ անի, որ ուժեղանա, բաց տեղ բաց անի, որ կլցնեք։ Ահա, լցրու դե։ Գնանք ձուկը վայելենք, հետո էլ կարտոֆիլը։ Սիրելիներս, կերանք, խմեցինք, սուրճ դրեցի Վահանին, մի քիչ հետո այն մնացած եմիշը ստարը կհանեմ դուրս, կվայելենք, մտա բաղնիք, որովհետև անհնար էր, ահավոր շոգ ա, հիմա արևը շրջվել է այն կողմ, Վահանը տան դռան կողքը հավաքում ա վերջացնի, որ արևը արդեն կիջնի, արդեն կանցնենք էս ներքևի հատվածն, ահավոր շոգ ա, ահավոր շատ շոգ ա։ Տեսնենք ինչ ա անում Վահանը։ Միջալոց ցույց չեմ տվել, չէ՞, երեխեք ջան։ Էս էլ ա նորություն։ Այստեղ ուրիշ ձև էր, եթե կհիշեք, Վահանը հավաքել ա, ձևափոխել ա, թարմացել ա, նորել ա։ Այն ժամանակ դեռ որ միտք չունեինք տունը վաճառելու։ Գեղեցիկ ա շատ։ Ահա։ Էս էլ դռան կողքերը։ Ձգենք կպցնենք էլի անգամ։ Հա։ Չէ՞։ Հա, այն ա, բան չմնաց, պրծնում ես։ Էդի պրծնում ես։ Անցնում ենք հաջորդին։ Առնում ենք, ռեմոնտ անում, ծախում, գնում հաջորդն առնում, ռեմոնտ անում, ոչինչ։ Թող լինի էս վերջինը։ Հաջորդն արդեն մեր տունը կլինի։ Տեսնենք վերանորոգված ենք վերցնելու, թե առանց վերանորոգելու չստավայ։ Շատ լավ է։ Надеемся, подойдет. Зашел. Հիմա ձգի։ Շատ սիրուն ա լինում։ Երանի վայել, բան ասեմ, երանի վայելողին։ Մեջ ես, ինչ ա վասրա։ Թող, давай ջուր պետք է լցնենք, չէ՞։ Թուր։ Երևի ցույց ա փչելու Վահան, այ։ Ահա թազա Փորձած ենք երեխեք ջան։ Նոր ուպակովկայից հանել ենք։ Դրանք ոնց է աշխատում։ Համել մաքրենք։ Խոհես, Վահան, ապարատից լավ անում։ Հա։ Մաքրվեց, բա։ Հիմա չի երևա։ Վահան, այդ ապարատը Ozon-ով էր, չէ՞ պատվիրել։ Չեմ լսում։ Ozon-ով էր զակազ տվել։ Եթե գոհ լինենք երեխեք, հələ ոչ շատ գոհ են։ Հղումը կթողնեմ մեկնաբանություններում, եթե հետաքրքիր է։ Այն հետևի հատվածը իդեալական մաքրեց։ Այն կողմն էլ անի։ Խիմյան։ Հետևն է։ Այ։ Ստեղ լավ մաքրեց։ Այն կողմն էլ մաքրի, հետո գա այս երկու կողմը։ Այս ներքևներն էլ պտի պիլաս անենք, մաքրենք այսօր ավտոյի ներսը։ Դուրսն էլ տնանք երբ ազատ լինում, տանը մի հատ ցայ բերի։ Սպիտակ նստատեղերն էլ է դա, էլի Վահան։ Չէ, հա։ Ինչքան ակուրատնի պահում ես։ Լավ ասես։ Տան ձեզ ուտում կյանք։ Չորա, չէ՞։ Դուռը հələ տես սիրուն, ալի։ Լավ ա եղել։ Տեսար, բայց։ Տեսար, բայց։ Երեխեք ջան, վերջացինք ես նստատեղերը շորը տվեցի Վահանի, մի խոսքով երեխեք ջան, ինչ ինքը այդ նստատեղերն էր խիմչիսկը անում, ես այս շիթով պրիբորները, բանա, մեջերով լրիվ էս դռները, անկյունները, այս լրիվ ներսը մաքրել եմ։ Պես էլ փակեմ, Վահան։ Հա, բայց չես ամոցակ ոնց է։ Հա, ինքը իրանով կչորանա։ Վաղը արդեն չոր կլինի, երեխեք ջան, արդեն պիլասոս կանենք, բագաժնիկը էս ոտքերի տակը։ Մեկ ալ նոր փակի դե։ Վերջ։ Կմնա դուրսը, Վահան։ Դուրսն էլ մի հետ որ քաղաք գնանք, մի հատ կտանենք գցանք Ազիզ։ Ու վերջ։ Լավ, լավ բան, ալ համ խիմիան ա լավը, համ ապարատը Ազիզ։ Լթափ ջուրը, բա։ Տամասը խիմիան երեխեք։ Չիստկայ։ Ստեղ է հավաքեմ, պիլասոսը լվանամ, սրբեմ, փայլացնեմ, պահեմ։ Հա, ու վերջ։ Վաղն էլ ներսը պիլասոս կանենք, երեխեք ջան։ Հիմա չենք անում, որ թոշ չնստի։ Լվացած տեղերը սպիտակ, մաքուր մնա։ Ու որ քաղաք գնանք, մի հատ կցայենք։ Լավ, կմաքրենք, դրսից կլվանանք ու վերջ։ Էս փոշեկուլն էլ տանեմ, լվանամ, սրբեմ, փայլացնեմ, պահեմ։ Շնորհակալ տեսք։ Ժամանակ չադրեց։ Էս էլ հասցրեցինք, էս մի կտոր է։ Հիմա Տանեմ սուրճը թարմանա Վահանը, որոշել է խորթե շարունակի, չգիտեմ մինչև վերջ կանի գործը, թե որոշ մաս կանի կթողա, չգիտեմ, բայց ուզում է շարունակի, սուրճը տանեմ նա թարմանա, կամ գիտեմ կտրեմ երեխեք ջան, այսինքն խառը վազի մեջ ենք, ինձ եկել ենք, շունչ ենք կարողանում հանգիստ քաշել։ Տան վաճառքի, տեղափոխության ու այլ հարցերի հետ կապված, տան գնման, խառը, խառը, խառը։ Դա էլ կանցնի։ Թող խառը լինենք, միայն լավ առիթներով երեխեք ջան։ Դե շատ ուրախ եմ։ Բոլոր երկաթները սենց ձգեցինք երեխեք ջան, մնում է այդ շագանակագույն կարիճների շեշտերը վրայից ձգվի, վերջ։ Տեսնենք այսօր ենք անում, թե վաղը։ Սիրելիներս, դրսում նստել եմ, մաքուր օդին, վերջապես արև չկա, իրիկվա հովն է ու մաքուր օդ եմ շնչում մեր բակում, շատ հավես եղանակ է, միջայլոց այստեղ առավոտ ու իրիկու լավ հով ա լինում, եթե անգամ ցերեկը լավ շոգ ա լինում, առավոտ իրիկու լավ հով ա լինում, անգամ ցուրտ։ Այսօրվա գործերը հասցրինք ավարտին, մնաց այդ վրայի շեշտերը ձգվի, դա էլ վաղը Վահանը աշխատանքից կգա 10-15 րոպե ա, դա էլ կանի, ուղղակի համ շատ հոգնած էր և ինքը և ես, համ էլ արդեն մթնում էր, չէր երևում, դրա համար որոշեցինք այդպես թողնել, վաղը կգա, 10-15 րոպեի գործ ա, դա էլ կանենք ու վերջ, այստեղ էլ այս տան վրա անելու գործ չկա, մնում ա քիչ-քիչ մեր վեշերը հավաքենք, դասավորենք, աստիճանաբար նախապատրաստենք ու պատրաստվենք արդեն տեղափոխվելու։ Գործը վերջացրինք, դրսում էս մաքուր օդին ձմերուկը վայելեցինք, շատ համեղ էր, շատ քաղցր, ընտիր ձմերուկ է։ Ինչ Քոբուլեթից եկել ենք, առաջին ձմերուկն էր, որ իսկապես շատ համեղ է։ Ու հիմա Վահանը բաղնիքում լոգանք ա ընդունում, հետո ես կմտնեմ, կզովանամ, լվացքը կմիացնեմ ու արդեն կգնանք տուն, պառկենք հանգստանալու։ Վաղը Վահանը գնալու ա աշխատանքի, գա, այս գործը շարունակի, ավարտին հասցնի։ Ես էլ Լիլիայի հետ առավոտը գնալու եմ մեր շրջկենտրոն, լույս, գազ, աղբ, այդ հիմնարկները մտնեմ, ինչքան մուծելու կա մուծեմ, սպրավկաները վերցնեմ, որ դնեմ տան թղթերի հետ, այդ առք ու վաճառքի գործարքի ժամանակ դա անհրաժեշտ է, առանց դրա ոչ մի գործարք չի լինում։ Ու այդպես երեխեք ջան, ամսի 10-ին, ինչպես ասացի, ժամը 11-ին հենց այդ գործարքն ա, ու մինչ այդ գործարքը ամսի մյուս 7-ին, 8-ին, 9-ին կգնանք միասին տուն ընտրելու։ Այս վլոգը կմոնտաժեմ, առավոտյան կտեղադրեմ, իսկ հաջորդ վլոգը արդեն կլինի այն ժամանակ, երբ որ ճանապարհ կընկնենք, կգնանք, այդ բոլոր գործերը կանենք ու կամ այնտեղից, կամ կվերադառնամ, կմոնտաժեմ ու կտեղադրեմ, դուք էլ կտեսնեք, ոնց ենք գնացել, ինչ տուն ենք ընտրել, ամեն ինչին մասնակից կլինեք, սիրելիներս։ Այսօր այնքան զբաղված էինք ու ահավոր հոգնած, գործերը շատ, ինքներդ էլ տեսաք, բայց չնայած դրան որոշեցի առավոտից սկսեմ ձեր համար վլոգ նկարել, որովհետև Քոբուլեթից ինչ եկել ենք, ոչ մի վլոգ այստեղ չեմ նկարել, համ տեսնեք ինչ ենք անում, ինչ ա մեր մոտ կատարվում, համ մասնակից լինեք, համ էլ տեղյակ, սիրելիներս, երկար ժամանակով չեմ ուզում կորել։ Ու այսպես ամեն օրը մեր անցնում է այս սենց ծանրաբեռնված, նամանավանդ շաբաթ կիրակի օրերը, երբ որ Վահանը տանն ա լինում։ Շնորհակալ եմ մինչև վերջ հետևելու համար, սիրելիներս, բաժանորդագրվեք, դրեք լայքեր, թողեք մեկնաբանություններ, կիսվեք ձեր ընկերների, հարազատների հետ, որպեսզի մեր YouTube-յան ընտանիքը էլ ավելի մեծանա։ Մենք արդեն 4100 թե ինչքան, չեմ էլ հիշում, զբաղված եմ, վերջին անգամ ինչքան էր, հիմա ինչքան ա, չգիտեմ, երեխեք ջան, վաղը առավոտյան երբ որ վլոգը տեղադրեմ, նախորդ վլոգի մեկնաբանություններին կպատասխանեմ, այնուհետև այդ ընթացքում կտեղադրեմ նոր վլոգը։ Բոլորիդ շատ-շատ սիրում եմ, ամուր գրկում եմ, համբուրում եմ, լավ եղեք, լավ մնացեք, ձեզ օրվա հիանալի շարունակություն, կհանդիպենք շուտով նոր վլոգում։ Առայժմ։